Պարոն Մեսրոպյան, նախ բարի վերադարձ Երևան, ձեզ ամենաշատը կարոտած սպասում էր ձեր որդին նկատեցինք, ինչպես հաղթահարեցիք ճանապարհը և արդյոք իրատեսական էր Հայաստանի մի ծայրից մյուս ծայրը գալ և իշխանապողություն իրականացնել? Ճանապարհը հաղթահարեցինք շատ լավ, վերջապես հասանք Երևան, մենք մեր աստերիքը հասել էինք և ասում ենք նորից, և մենք մեր քայլը արել ենք, հիմա մնացածը արդեն մեր ազգի, մեր հասարակության քայլի ժամանակն է, որովհետև շատերը ուղղակի չեն գիտակցում լրջությունը, թե ինչ է տեղի ունենում, և այս քայլով, այս մեր քայլ երթը, շարժումը, որ մենք սկսեցինք Շուռնով գյուղից, մենք այսօր էլ հայտարարեցինք, որ նվիրում ենք մեր զինվորների հիշատակին, և այս քայլով մենք պարզապես ուզում ենք, որպեսզի մեր ազգը ոտքի կանգնի, մեր ազգը իր ձայնը բարձրացնի այն իրավիճակին, որ այսօր տեղի է ունենում, և ընդդիմանա այս իրավիճակին. Իսկ իրավիճակը շատ վատ է, ցավոք շատ վատ է. Այսօր մենք լսեցինք, որ Նիկոլ Փաշինյանը չի պատրաստվում ստորագրի որևէ մի փաստաթուղթ, լինելու է ինչ-որ օնլայն կապ. Անցած տարի ուղիղ էս վաղթ մեզ բոլորիս ասում էին, որ մենք հաղթելու ենք, և նոյեմբերի 9-ին ստորագրվեց կապիտուլյացիոն փաստաթուղթը, որը կապիտուլյացիա է. Հիմա հավաճին էր շնչում Նիկոլ Փաշինյանը, հավաճին էր շնչում գործադիրը, և այս պայդրությամբ մենք կարծում ենք, որ մենք հասարակությունը պետք է դա գիտակցի, որ մեզ խաբել են միշտ, մեզ խաբել են 44 օր, ասել են հաղթելու ենք, ու դենց էլ չհաղթեցինք. Հիմա պատմությունը կընկնում է ևս 1 տարի անց, և մենք պետք է սրան ընդդիմանանք։ Ինչ է նշանակում Փաշինյան հեռացիր, Քոչարյան մոռացիր, հա սա ամենաշատ քննարկված թեման է։ Փաշինյանը պետք է հեռանա իշխանությունից, Քոչարյանը պետք է չգա իշխանության, որովհետև մենք դեմ ենք նախկինների վերադարձին իշխանության, նախկին հասկացողության բառից բուն իմաստով։ Հիմա մենք չենք ուզում, որ նախկինները գան իշխանության, մենք ուզում ենք, որ ներկաները գնան։ Անդիմության անդիմություն եք լինելու, անդիմության անդիմություն։ Անդիմության անդիմության հարցը չի, ստեղ պարզապես այդ նախկին գաղափարը նախկինների, որովհետև այսօր այն իրավիճակն է, որ մարդիկ հոգնել են այդ 30 տարվա հեքիաթներից, որը մեզ պատմում են։ Բայց փաստացի կամ մարդիկ համախմբում են նախկինների շուրջ կամ ներկաների, հա, ձեր քայլերն էլ ցույց տվեց, որ շատ մարդիկ չհամախմբվեցին, ինչպես եք դուք տեսնում ելքը։ Մենք հիմա շարունակում ենք մեր այսօր ենք հասել, և մենք ու ենք ժամանակ իրազեկ ենք մեր քաղաքացիների, որ նրանք ոտքի կանգնեն և համախմբեն մեր շարժման շուրջ։ Պարոն Մեսրոպյան, շատ լայն արձագանք գտավ ձեր հայտարարությունը մոր և մանկան հետ կապված, թե պատրաստվեք դրա հետ կապված ուզեցի պարզաբանել եմ իմ եթերում, որ դա կապված էր այն քոչարնական աջակիցների, որոնք որ հարցակում էին կազմակերպել մեր շուրջ, և դա նրանց էր վերաբերվում, իհարկե ոչ բոլորին, այնտեղ կան արդար մարդիկ, բայց այն մարդիկ, որոնք որ փողով են աջակցում, վերաբերվում էր հենց դրանց։ Ինչու են ձեզ քննադատում ավելի շատ ընդդիմությունից, քան իշխանությունից? Չեմ հասկանում, ինձ համար անհասկանալի է, ես չեմ հասկանում։ Ինչ եք պատրաստվում հիմա անել, հա, վաղը լինելու է հանրահավաք ազատության հրապարակում, դուք ինչ եք պատրաստվում անել։ Մենք հիմա այսօր անում ենք իրազեկում մեր քաղաքացիներին քաղաքով, վաղը արդեն կորոշենք մեր հետագա անելիքները։ Եվ ձեր քայլերթի հետ կապված, հա, նույնիսկ նմանեցրին ձեր գավազան Արայիկ Հարությունյանի գավազանին, թեպետ ձերը ավելի սուր էր, ինչ կասեք այս մասին և ճանապարհին ինչպիսի արձագանքներ եղան։ Արձագանքները հետևյալ են, հայրենակիցները, որոնց հետ մենք զրուցում ենք, բավականին հիասթափված են, բայց շատերը ուզում են լքեն հայրենիքը, շատերը չեն ուզում Հայաստանում ապրեն։ Երևանում իրավիճակը ուրիշ է, մի քիչ Երևանում ավելի չեն պատկերացնում, ինչքան վտանգ կա սահմանամերձ, հա, այն համայնքներում, որտեղ բնակվում են մեր հայրենակիցները, չեն պատկերացնում, երևանցիները այդքան չեն պատկերացնում, ինչքան սահմանում ապրող ռայոններում ապրող մարդիկ։ Պարոն Մեսրոպյան, ձեր վերջին հարցազրույցում ասել էիք, որ ափսոսում եք, հա, որոշ հայտարարությունների համար Նիկոլ Փաշինյանի հասցեին արված, հետո դրանից հետո նորից հայտարարեցիք, որ պահանջում եք հեռանալը, այստեղ հակասություն կա թե ոչ։ Ոչ, որովհետև ես ևս մեկ անգամ կարող եմ ասել, որ ես դավաճան բառ ոչ թե ափսոսում եմ, այլ սխալվել եմ, որովհետև ես համարում եմ, որ դավաճանը դա վճիռ է, իսկ ես իրավունքում վճիռ կայացնելու։ Այս պատերազմը ցույց տվեց, որ դավաճանությունները շատ մեծ էին, շատ շատ էին, մեղադրել մի հոգուն սխալ է,
մի քանիսին էլ նույնպես միչև չկայանա այդ վճիրը, որ մարդը այո դավաճանության մեջ մեղադրվում է եւ դատարանը որոշում կայացնի։ Իսկ ես լինելով հանրային մարդ իրավունք չունեմ ինձ թույլ չեմ տա դավաճան բառով որակում տալ, երկրի ղեկավարը կլինի թե այլ մարդկանց կլինի, որտեղ դավաճանը, այսինքն դա պետք է ապացուցվի, որ իրոք վերջ 100%-անոց դավաճանություն ա եղել, իսկ ես դատարան չեմ, որ ապացուցեմ, կամ դատարանը պետք է ապացուցի, եւ որ կապացուցվի, որ եղել են դավաճանություններ, մենք իրերը կկոչենք իրենց անունով եւ այդ մարդկանց կասենք, որ այո, նրանք օրինակ դավաճան էին, դավաճանեցին, թե երկրի ղեկավարը, թե ուղղակի այն մարդիկ, ովքեր որ այս պատերազմում արել են ամեն ինչ, որ պատերազմը պարտվեր։ Ձեր կուսակցության անունը կապեցին ամենատարբեր ուժերի հետ, հա, թե իշխանական, թե ընդդիմադիր, ի վերջո ում հետ եք, այսպես ասած, համագործակցում, ում հետ ոչ։ Այո, կապեցին, պիտակավորեցին, ում ասես, հետ չկապեցին, մենք ասել ենք բազմիցս, որ մենք ազգի պրոյեկտն ենք, այդքան էլ ճիշտ, մենք հայ ազգի հետ ենք, մենք ներկայացնում ենք մեր գաղափարները մեր կուսակցությունով, եւ մենք ոչ մեկի հետ չենք, ինչ որ մեկի հետ, որ թաքնված է մեր հետևում, ուղեկ ուղորթում է, չգիտեմ, եւ այլ նման բան չկա։ Անգամ Խաչատուր Սուքասյանի անունն էր ստանալ։ Շատ մարդկանց անուններ տվեցին, ես էլ չգիտեմ, ինչ որակումներ տվեցին։ Մենք առողջ քաղաքական ուժերի հետ, որոնք որ անդիմադիր դաշտում աշխատում ենք, պատրաստ ենք համագործակցել, համախմբվել մի գաղափարի շուրջ, ձերբազատվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարությունից։ Այս գաղափարով հնարավոր է, որ դուք էլ վաղ ազատության հրապարակ գաք, թե դժվար։ Չեմ կարծում։ Հաջորդ օրն էլ Սասնաց Ռեն են հանրահավաքանում, ինչ կասեք այս տարբեր ուժերի նախաձեռնությունների մասին։ Չենք միանում այդ ուժերին, իրենք իրենց հավաքներ են անցկացնում, մենք, քանի որ արդար ենք, մաքուր ենք, մենք չենք միանում այդ ուժերին։ Դուք ասացիք, որ այսօր փակագծեր եք բացելու, ինչով է պայմանավորված, որ որևէ կերպ չեք հավատում նաև խորհրդարանական ընդդիմության ըստեյության քայլերին։ Գիտեք ոնց, մենք օրինակ չենք պահանջում օրենսդրի հրաժարականը, չէ, մենք ասում ենք, որ օրենսդիրը թող շարունակի աշխատի, որովհետև խորհրդարանական ընտրությունները եղել են վերջերս, նոր ձևավորվել է, թող նրանք աշխատեն, մեզ հիմա այս պահի դրությամբ հետաքրքիր է, որպեսզի գործադիրը գնա Նիկոլ Փաշտյանի գլխավորությամբ։ Նույնիսկ ասում էին, որ կեղծ հեղափոխության, այսպես ասած, նախագիծ է մշակվում եւ հնարավոր է, որ դա դուք իրականացնեք, ինչ կասեք այս մասին։ Մեր հեղափոխություն չի, մեր համազգային շարժում է, որի արդյունքում պետք է լինի իշխանապետություն։ Երբ հետ քայլ կանեք, հա, հաշվի առնելով, որ ժողովուրդը այն ամենայնիվ պատրաստ չէ ոտքի ելնելու։ Մենք ունենք դիմաց ժամանակ, որպիսի իրականացնենք այն ծրագրերը, որոնք պատրաստում ենք, դրանից հետո արդեն ըստ իրավիճակի հանդես կգանք հայտարարության։ Վաղվանից հանրահավաքներ, թե երթեր են լինելու։ Կտեսնենք, կորոշենք։ Շնորհակալ եմ ասել։